Երևանի Ալեքսանդր Պուշկինի անվան դպրոցը առաջին օրվանից 1936 թվականից սկսած հիմնել և պահպանել է բազմաթիվ ավանդույթներ։ Դրանք տարեց տարի կրկնապատկվել են և հասել մեր օրեր։ Պահպանելով հինը, այսօր էլ դպրոցը դրանց կողքին հիմնում է նոր ավանդույթներ։ Ավանդական են դարձել 50-ական թվականներից եկած թատերական բեմականացումները։ Ալբերտ Բեգլարյանի հիմնած Պուշկինականի խոստման արարողությունը։ Մարիետա Մատղաշյանի գաղափարով հիմնած ավանդական ավարտական տեսաֆիլմերը, որոնք ցուցադրվում են քաղաքի սրտում գտնվող մեր դպրոցի հասակակից Մոսկվա կինոթատրոնում։ Հայ մեծանուն կոմպոզիտորների երգերի հիման վրա ստեղծված տեսահոլովակները, որոնք կրում են, որ չընդհատվի սերունդների կապը խորագիրը։ Դրանց կողքին 2003 թվականից Մարիետա Վազգենովնան հիմնեց ևս մի մնայուն ավանդույթ։ Ավարտական Վենետկաների փոխարեն շրջանավարտներն իրենց հետ տանում են ահա այսպիսի բարձրորակ բուկլետներ. Ավանդույթը շարունակվում է եւ այսօր, եւ դպրոցի երիտասարդ տնորեն Պուշկինցի Նատալիա Ստեփանյանն ամեն ինչ անում է, որպեսզի այդ ավանդույթները պահպանվեն եւ կրկնապատկվեն։ Վերադառնանք բուկլետներին։ Առաջին իսկ էջերը շրջանավարտներին վերադարձնում են իրենց մանկությունը։ Ահա այսպիսին էին նրանք, երբ առաջին անգամ ոտք դրեցին դպրոց։ Եվ այսօր նրանց արդեն հրաժեշտի խոսքեր են ուղում իրենց ուսուցիչները։ Դպրոցի տնօրենությունը իդեմս տնօրենների։ Ահա եւ եկավ հրաժեշտի պահը, ավարտվեց դպրոցական տարիներ վերնագրով ձեր մանկության եւ պատանեկության հեքիաթը, որը դուք անցկացրեցիք այստեղ Երևանի Ալեքսանդր Պուշկինի անվան դպրոցում, այս դպրոցին չեն դավաճանում։ Բայց սովորելու անչափ կարևոր գործընթացը դեռևս չի ավարտվում։ Մենք շատ ենք ցանկանում ապագայում լսել ձեր հաջողությունների մասին, և այդ ժամանակ մենք ուրախությամբ, դժվարությամբ կհասնենք, որ այստեղ է եղել ձեր բարի սկիզբը։ Սիրելի երեխաներ, առաջնորդվեք միշտ բարձր ու վեր գաղափարներով, և ձեր հոգու և մտքի սխրանքները, ամենանվիրական պորտկումները նվիրեք մեր հայրենիքին, իմ ու ձեր Երևանին։ Հիշեք, որ Պուշկինցիները միշտ հավատարիմ են իրենց կոստյումների բոլորին։ Որպեսզի շրջանավարտը լավ ճանաչի իր կրթօջախի տարեգրությունը, բուկլետներում իր պատվավոր տեղն է զբաղեցնում դպրոցի համառոտ պատմությունը, որը հարուստ է առաջին հերթին նվիրական անուններով, և դա սոսկ անուններ չեն։ Նրանցից յուրաքանչյուրը մեծատառով մանկավարժ է, ովքեր իրենց առջև դրել էին անչափ կարևոր մի խնդիր՝ դաստիարակել գրագետ և բարեկիրթ սերունդներ, ձևավորել մարդ իր երկրին պիտանի քաղաքացի։ Այդ պատգամը նրանք փոխանցել են իրենց հետնորդներին, նրանց, ովքեր իրենց կյանքը այսօր նվիրել են նորին գերազանցություն դպրոցին, և կրթում ու դաստիարակում են այսօրվա սերնդին։ Բուկլետներում տեղ են գտել նաև ֆոտոկոլաժներ,
որոնք անդրադառնում են դպրոցական տարիների անմոռաց ակնթարթերին։ Դպրոցական խենթ տարիներին, ահա այդ անչափ թանկ ակնթարթները, որոնց մասին միշտ կհիշեցնեն այս լուսանկարները։ Հերթում ենք այս պատմական բուկլետները և այստեղից մեզ նայում են պատանների և աղջիկների դեմքեր։ Նրանք նոր կյանք են մտնում և շատերը դեր պատկերացում անգամ չունեն, ինչ ապագայ է սպասում առջևում։ Տարիներն անցնում են և մենք հպարտությամբ նշում ենք։ Մեկը ճանաչված բժիշկ է, մյուսը գիտնական, ճարտարապետ և ճարտարագետ, մանկավարժ, քաղաքական գործիչ, մշակութային գործիչ, դիվանագետ, տնտեսագետ, մի խոսքով երկրի բոլոր ոլորտներում առաջատար տեղերը զբաղեցնում են մեր պուշկինցիները, որոնք հավատարիմ մնալով տարիներ առաջ տված խոստմանը կառուցում են երկրի ապագան։ Եվ այդ ավանդույթները այսօր էլ շարունակվում են։ Եվ այս պատանիներն ու աղջիկները հրաժեշտ տալով հարազատ դպրոցին փոխանցում են դրանք Պուշկինցիների ապագա սերունդներին։ Դե ուրեմն, բարի երթ ձեզ։